arabot.tm-ի կայքում ես շարունակում եմ, մերոնք շարքը բալել ձեզ։ Վրացի հասարակジャーը տեսնելով Թբիլիսի փողոցները ստվալ մարդկանցով լեցուն եւ սակովարողությունը հետարկում է, թե ով է հագուցյալը, որ հայերը, ահա, այսպիսի մեծ թափորով շարժվում են, երբ տեսնում են հագուցյալի նկարը, ապշած դիմում է սակոմասնացից հայերին, թե լսեք, եթե այս մարդը ծերազգի մեծն է Որ, համազգային թաղում եկան ու հայր այս մարտը ինք հինքաց է պարտ դերևս դուք ինչպես եք ձեր մեծերին վերաբերում ցավոք սրտի վրացու զարմանքը այս տարիներին ոչինչով դերի չի տվել եւ մենք շարունակում ենք վերջում մեծարել մեր հերոսներին այնպես ինչպես օրեր առաջ մենք նշեցինք շուշիի ազատագրման օրը ըստ էության Ինչոր իմաստով նաև Արցախում մեր տարած հավթանակի օրը։ Վերջի վերջո, կարևոր չէ, վերջնական հավթանակը մի 2 տարի անց էսպես արձանագրվեց, բանակցություններ վարվելին եւ այլն, Շուշինскի դրեց հավթանակների մեր շքերտին եւ Փարքաստու։ Բայց Շուշին ազատագրած եւ ընդհանրապես ազատամարտի շատ հերոսներ այսօր հեծում են հայոց բերդերով եւ Արդեն քանի օր է հեռուստացույցներից չի նշվում բոլոր այն մարտիկ, ովքեր այս կամային երբ 1-2 փամփուշտ կրակելով այսօր դարձել են չակերտավոր գեներալներ, այսպես հերэгեն ջորի նստած աստապակում են Հայաստանով մեկ պղծել են բանակի վարկը, վաղուց այսպես հրինակազրկել շատ երևույթներ, շատ նվիրական երևույթներ, որ այսօր Երևան լորում պարկած տղերքն էին հիմնադրել բայց խոսում եմ բանակից հաղթանակների, ձերկբերումներից եսիցենից մեկ բառ անգամ չասելով որ այո իրական ազգային հերոսները շատ-շատերը նրանցից այսօր տարբեր մեгаդրանքներով գտնվում են բանտերում սկսենք Սամվել Բաբայանից հայաստանի հանրապետության ազգային հերոս թղմարություն է առանձնացնել, չգիտեմ, արցախի ազգային հերոսովն է, դա հայաստանի հանրապետության այս շօրդի հերոս ուրեմն Սամվել Բաբայան մարտ ով Շուշա գրավման ժամանակ հայփայն շրջաններն էր համակարքում, ովը লাչինի կողմից, ուրեմն, կասեցրեց գրավեց բարձունքները, ապահովելով ցարիստուի եւ մյուս կողմերիից հնարավոր թշնամական ջոկատների մուտքը դեպի Շուշի, այսինքն օգնության ճանապարները փակեց, հետո մացեց նահանջի ճանապարները Սամվել Բաբայանը Այո, հայաստանի ազգային հերոս է Երسانվել Բաբայանը հետագա ոչ պատերազմի ընդհացքում շուշից սկսած դրանից առաջ եւ դրանից հետո համակարգել մեր ռազմական հաջողությունները։ Նրա մասին մեր իրական ականավոր զորավարներ՝ Դալի Բալթայանից եւ յուրներից սկսած բավականին բարձրն արտահայտվել համարելով վերջինիս այո Հմուտ ռազմավար, Հմուտ ստրատեգ, ով կարողացավ ճիշտ կազմակերպել մեր գրողներն ու մեր հաղթանակները հնարավորինս պակաս կորուստով ես ուզում եմ այս պահին մի քանի تۆ ընդդերցել Սամվել Բաբայանի ուրեմն պատմածի Շուշիի եւ Լաչինի ազատագրման մասին Շուշի ազատագրումն առաջին հերթին ազատամարտիկների անձնազողության, սохраնքի, ազգային միասնության եւ անհատի խելամտության արգասիքներ Այս ռազմական գործողությամբ ապածուծվեց հայ ժողովրդի ռազմական մտքի կենսունակությունը։ Այս շეგագამართում Սամوئել Բաբայանը գործադրեց այնպիսի ռազմարվեստ, ինչը պատիվ կբերեր շատ զորահրամանատարների։ Շուշի ազատագրումով վնասազերծվեցին Ստեփանագերդի շրջակա բոլոր քաղնամական կառակատեն ու ռազմական հենակետերը։ Մարտական գործողությունների ժամանակ հայկական կողմունեցավ 57 զոհ, հակառակորդը 250-ից 300, 600-ից 700 վիրավոր եւ 13 գերի։ Շուշի Ազատագրումից հետո նպաստավոր նախադրյալներ ստեղծվել էին ինքնապաշտպանության ուժերի ռազմական հաջողությունները զարգացնելու համար։ Արդեն մայիսի 12-ին վերահսկողության տակ առնվել Զարիսլու գյուղը, Ժիրայ Սեֆիլյանի եւ Արշավիր Ղարամյանի հրամանատարությամբ գործող որը բաժանումները փակեցին դեպի շուշի հակառակորդի հնարավոր առաջխաղացման ճանապարհները։ Վարդան Ստեփանյանը նախորոք ականապատեց Լիսագոր Զարիսնու ուղեհատվածը։ Մայիսի 13-ին հակառակորդը հարձակվեց Սարասլուի ուղությամբ, սակայն ականի վրա պայթած նրա տանկը եւ նռնականետով նր, նր, շարքից համազորը ամենին վերջնականապես անկարելի դարձրին հակառակորդի հետագա առաջխաղացումը։ Սամվել Բաբայանը վերհիշելով Շուշիի ազատագրմանը հաջորդած իրադարձություններն ասել է. «Լաչինի ազատագրման համար օպերացիա չենք մշակել։ Շուշիի ազատագրումից հետո հակառակորդի շարքերում տիրում էր խոճապային տրամադրություն։ Բերթաձորում հակառակորդը դիմադրեց ընդամենը մեկ օր։ Այդ դիմադրությամ դրանք փորձում էին պահպանել բարձունքները, որտիսի հիմնական ուժերը տարհանվեին։ Ավելացնեմ, որ Լաչինի ազատագրումը, Շուշի եւ Լիսագորի ռազմական գործողությունների հաջողությունների սուղակի հետեւանքն է։ Եվ այսպես Իրանի զորավար Սանել Բաբայանը հիսեցնում է, թե ովքեր են, ուրեմն որ ճոկատներն են այդ պահին Լիսագորում եւ Արիստոյում գործողություններ արել եւ տալիս է այսօր բantadկված այսպես Զիրայ Սեֆիլյանի անունը։ Այսօր բantadկված է Ժիրայ Սեֆիլյանը, այսօր բանկտարկված են Շուշիի ազատամարտին, ընդհանրապես ազատամարտին մասնակցած մեր միայնակ Գայլ Արայիկը Խանդոյան, Պավլիկը Մերաբարանցի, Իվորտին եւ այլն եւ այլն։ Հիմի այլ, այլ. վորոշ մարտիկ բարբաճում են թե Սասնա ծռերը terroristներ են։ Որը ման ինչ են անում terroristները սովորաբար։ Վերցնում են գերիններ եւ սպառնում իշխան性に, ասում են, եթե մեկ ժամից դուք այս բանը չանեցիք, մենք մեկ դիակ ձեզ կտանք։ Մեկ ժամած գնդակահարում են մեկին, հետո մյուսին։ Պատկերավոր ասած, եթե սասնա ծռերը terroristներեին, ուրեմն պիտի հերթով գնդակահարեին իրենց ձերբնեցած մարդկանց միչև իրենց պահանջներին չհասնեին։ Մենք տեսանք, որ տղաները այդպիսի քայլերի չգնացին։ Զոհերն էլ ելղել էին քրիստ պատահական, այսինքն գործողությունների արդյունքում ոչ նպատակահողմած եւ ոչ դավադրաբար, ոչ terroristաբար։ Տրերքը բանտերուն են։ Իշխանությունները պիռոսյան հաղթանակ են տարել, խապեցին, հրջվում են։ Եվ այստեղ ինչն է հետաքրքիր։ Մեր ա, այսպես կոչված իշխանությունները այսօր օրնիվում պատրաստ են երկ խոսել։ Ադերբեջանի հետ, հա, Թուրքիայի հետ պատրաստ են երկխոսել, տարածքների հանձնման, այսինքն բարի դրյացական հարաբերությունների, բայց չեն ուզում երկխոսել իրենց ազատամարտիկների հետ։ Երկխոսել այն մարդկանց հետ, ովքեր իրենց իսկ տկարամտության, անշնորհության, ագահության շնորհիվ դարձան իրավիճակի զոհը կամ abstember, ասպես ասենք, abstambեցին, քանզի իշխանությունները ոչինչ չեն ཐողել դղեր դղերքի համար։ բոլոր ճանապարհները փակվում է մարդկանց։ Ահա թե ինչու abstambեցին ստասնա ծրերը, ինչ ընդհած կունենայինս քիչ լինի այդ իրավիճակը դա։ Այլ թեմա է, բայց ուզում եմ այսօր անպայման շնորհավորել մեր ծրերի Սամվել Բաբայանին մարդկանց, ովքեր կազմակերպել ու մաստակցել են շուշի ազատագրման։ Մեր իրական հերոսները բանտերում են։ Բայց այսքանով դեռ չի ավարտվում մեր շնորհավորանքները։ Ի հեճուկս ըհեspես ասած ճակերտավոր ճամարտակողների ես ուզում եմ հիշենք նաև, նաև նորքի բանդայի գործով կանանավորվածներին, նրանցից ուրեմն բոլորը արժանապատիվ տղերք են եւ սկսենք հերթով տիգրան մեծ ճոկատի ռազմական խորհրդի անդամներից ուրեմն Վլադիմիր Արաքելյանին ես ժամանակին սկսեցի մի ձեռնարկ որ կոչվում էր վարդ սիմբուրած մի գիրք վարդ զինորած գիրքը տպագրվեց ծղերքի պատմությունները ցavo դեր երկրորդ երրորդ հաթոններին չեմ հասել եւ այսպես Վլադիմիր Արաքելյանի հետ մենք հիշեցինք շահումյանի որերը Հատկապես անկման օրերն ու ժամերը ինչ էր կատարվել եւ ինչ էր պատմում Վլադիմիր Արախելյանը ես հիմա մեջբերեմ վերջինիս պատմածը Շահոմյանոն վիճակը կարգավորվել էր Դի դիրքերը հսկողության տակ էին Թուրքերը վախեցած Տիգրան մեծ ճոկատի հայաստանյան զորախմբի հետ մասնակցեցի լաչինի ազատագրմանը 1992 թվականի հունիսի 14-ին Պիտի Ազատագին ինքն է վշահումյանի Գետաշեն Մարտունაშեն Գյուղերը։ Վերադարձավ Շահումյան։ Հետախուզությունը հուսադրող լուրեր էր բերել, թե турքերը լուրջ ա, ուժեր ցույց են։ Բայց ամսի 12-ին թվերքը շարժ նկատեցին մեր հետախույզներից Մամվելին Մախնոին դարձյալ ուսումնասրելու ուղարկեցինք։ Մախնոն վերադարձավ որ փոխանցեց որ զինուժի ու զեն տեխնիկայի մեծ կուտակումներ կան։ Շուրջ 60 զրահատեխնիկա էր հաշվել։ Անսպասելի լուր էր։ Զեկուցեցինք ընդհանուր ժամանտարությունը, ճշտումներ էին անում, բայց ինչպես ասում են, շապաթը ուր պատից շուտ եկավ։ Հունիսի 13-ին մեր նախատեսած հարձակումից մեկ օր առաջ Թուրքերը նախահարձակ ելան։ Առելի քանակով տեխնիկան շուրջ 40 տակ գրաբներ մենք համարժեք ոչինչ չունեն էինք։ Նախ հետ բարձրացան կորտանիչները սկսեցին գնդակոցել բոզլուխը, բոզլուխը։ Բոզլուխوں պրոշյանի տղելքն էին կարոթի ժոկատը։ Մենք 120 հոկով էինք։ Էրկեջի հատվածն էինք պահում։ Մեր դիրքերի վրա հրետանի սկսեց աշխատել տանկեր գրաբներ։ 5 վիրավոր ունեն էինք, ապա ընդ չորրորդ յուղի մեր նորիկը զոհվեց։ Փորձում էին իջնել դեպի մեր դիրքերը։ Գենաց մահուկը բեր էինք տալիս։ Մեքենան քշեցի դեպի Շահումյան։ Պետք էր ճշտում դրանալ։ Ճանապարհին մեքենած նկատեցին։ Սկացի ուր vore կկրակեն։ Մեքենայից դուրս եկա ու դեպի ձորը նetztվեցի։ Ուրագանի կրակոցներ էին։ Հարվածի ալիքն իստաշերի պես որ թրծրեց, շփրտեց դեպի հանդիպակաց քարերը։ Զախուսը սանձոր կախվեց, կոտրվել էր։ Ինչ թափ տվեցի, մեքենան չեր վնասվել։ Մի ձեռքով քշեցի ասա Շահումյան։ Շահեն Մեղրյանը տեսավ դեմքից գուն չկա, հովիրավոր ճես հարցրեց, «Չէ, թե թեև կոտրված կունեմ վստահեցրեց, որ շուտով օկլյուտյուլտեղ կհասնի։ Հետ գնացի երկեր։ Կռիվը ռոպե առ ռոպե թեժանում էր։ Գրատ կայանը հասցրեցին երկեր։ Պատասխանատու մայորը թե բանալի չունեմ, որ աշխատեմ։ Կատաղությունից փրփրել էի։ Զենքը սրաճակատին դրեցի։ Բա ուր էս եկել։ Տղեր կխառնուեցին իրար, թե ոնց հաջողվեց այդ մարտ մայորին ցල්քել, այդպես էլ չիմացա։ Հայ Բորիս յուղն ընկել էր, բուզլուխը նույնպես։ Խաչիկը բացի գաղացի գալացիանա մնաց դիրքերում ես նորից գնացի շահոմյան իգոր քնիցետը կանտուզիա ստացած արծունը ոտքի զվիրավոր եւ բուշքույր բուշքույր սուզանա հասանկ շահոմյան ուզում էր հիվանդանոց հասնել բողոցում մարդ չկա չալյան սերգեին ու հակոբը գլխավոր շտաբի տարածքն էին ականապատում քշեցի դեպի շահոմյանի հիվանդանոց արծունին պետք էր տեղ հասնել հիվանդանոցը դատարկ էր բոլորը գնացել էին շփոթվացի ինչ անել շահոմյան նամայի էր Armenisch թողել ու գնացել էին։ Մեքենաները լիցքավորեցինք Նիվայի ղեկին Սուզանին նստեցրի, սովորեցին ինչպես վարի, որ ուղությամբ հասնի Գյուլիստան։ Սուզանը վիրավոր Արսունի ես շարժվեց։ Ես ու Գևորգը ուրալով հետ քշեցինք դեպի երկի, տղերքի հետ դարձի տրանսպորտն ապահովել էինք։ Տիկունքն արդեն դատարկ էր։ Տղերքը դղերք տղյակ տղերք չէին։ Հայ Բորիս եւ Ռուս Բորիս Գյուղերի խաչմերուկում մեքենան կանգնեցի։ Այդ կտորը պետք էր ապշտանել միջև տղերքի միչեբ թվերքը երկեջից վերադառնային։ Եվ ուրքին համոզում են որ ուրրալով գնա թվերքի հետևից հրաժարվում է։ Խնդրում եմ գորում, ցաթի քեզ մենակ չեմ թողնի։ Նստիր ասում եմ այ տղա։ Ես էստեղ մեկն եմ, այնտեղ ո՞ւմ 120 ընկերները։ Շուտ հասիր թվերքին։ Խաչիկին առանձին բացատրի իրավիճակը, որ հանկարծ խոճապ ճառաչանա։ Կազմակերպենք, կազմակերպվաս նահանջ։ Գևորգը համոզվեց գնալ, հակատանկային ականները վերցրած դեպի հարագից անտառը շարժվեցի։ Եթե թշնամու տեխնիկակարգ պայթեցնեի, որ թվերքը կարողանային նահանջել, մոտ ժամուկես մենակ նստած սպասում էին։ Այսպես, այսպիսի մի պատմություն Շահումյանի վերջին կռիններից, որ պատմեց Վլադիմիր Արաքելյանը, այս գրքում բնականաբար այդպիսի պատմությունները շատ քան եւそれք բոլորը ճշմարիտ են բայց Լադիմիր Արաքելյանը ոչ ավել ոչ պակաս արդեն 1 տարի է գտնվում է ճաղերից այն կողմ, բանթում և, եւ ես ուզում եմ շնորհավորել Վլադիմիր Արաքելյանին եւ իհարկե մեր բոլոր տղաներին։ Ուշառնակել պատմությունը Ձիմի պատմությունը։ Ձիմը հալություն Սարիբեկյանը, ում Ձիմ են անվանել, ուրեմն Արութին Ձիմ-ձիմով է, ըստ էս մականոնը դնելով որպես հարություն ավելացրին այս ձիմով զիմ հետո կրճատվել է դարձել ձիմ։ Ձիմը ժամանակին 88 թվականին հանրահավաքների հետ գնում իր հղի կնոջ հետ։ Երբ հայրը միօր եկել է ու վերջինից նկատողություն աйл, թե դու այստեղ ինչ անում ես, արա, բայց գոնե իմ հղի հարսին թող տուն տանեմ։ Մեկ դրվակ Ձիմի պատմությունից։ Ինձ համար ամենաцаնը հոջալույի ազատագրումներ, պատում է Ձիմը։ Անտեղ էլ թուրքերը լուրջ դիմադրություն ցույց տվեցին։ Մի միջադեպ եղավ, որ, այսպես ասած, ինց ցնցման մեջ գտեց։ Գրե թե անգիտակից էին։ Խառը վիճակ էր։ Մեկ էլ մթության ծխի մեջ թուրքերն։ Կարծում են ես եเลմ թուրք։ Մեկը գොරում է, թե արի ես կողմով փախնենք։ Երբ ես հայերեն ցան տվեցի՝ տղերք այստեղ թուրքեր կան, սրանք սկսեցին կրակել իմ ուղությամբ։ Հակադարձեցի։ Մի քանի վայրկյան բոլորը պարկացին, երբ մտեցա, զոհվածները Զինվացեն իհարկե բոլորը, բայց նրանցից մեկը դեռ նոր բехаտերս ծևացած մի տղա էր։ Գնդակը կոկորտիներ կպել, խրխրում էր։ Շվարած կանգնած էի մնացել։ Չգիտեմ, ինչքան այդ վիճակում մնացի։ Տղեկը ուջկի գերեցի։ Գնդակը գույրը։ Չնայած դիմացիները զինվաց էին, կանած հակոստիտ անգամ աթրճանակներ կային, բայց տարիներ շարունակ ու ոչ որս այդ տեսարան աչքիս առաջ է։ Ոուր գնում եմ այդ խրխրացող թուրք տղան հետոսեր գնում եմ հետսը, խմում եմ հետսը։ Մինչորս հետսը, «Ախար ձեզով» ասած, ձենքով գակ մեզ վրա։ Կարմիրավանյուղը գրավեցինք, ես եղել մի հետ ալքին միջադեպ դեր ունեցավ։ Դե կրիվ է, ամեկս մի ուղիությամ մակրում ենք։ Մի 100 մետրի վրա 3 հոգու նշмарեցի դեպի ինձ ընդ գալիս, բայց չգիտեմ, հայ են թե թուրք։ Գորացի ձեն հանեք, հայ եք թե, թե թուրք։ Մեկը թե, թե մի հայ հոյի, հայ ենք։ Դե ձեր ցավը տանեմ, բայց ձեն հանեք։ Քիչ էր մնում քրակե։ Բայց տարօրինակ ինչոր զգացողություն ունեմ։ Սրանք մի 50 մետր մոտեցան ու սկսեցին քրակել իմ ուղությամբ։ Հասցրեցի ինձ ցանկապատից այն կողմ գցել։ Երևի մտածեցին խփվեցի։ Գնդացիրըս ուղացի դեպի սրանց ու երեքիներ փրեցի։ Երբ մոտեցա, երկուսը մահացած էին, մեկը դեռ ողջ էր։ Աջկերիս չեմ հավատում։ Կրիվոյի գող սաբիրը։ Ադրբեջանական բանակի գնդապետի համազգեստով։ Այդ դիճակում դեռ հայ հայում էր թուրքերեն ու հայերեն։ Ձերքնել տարավ զենքին, որ ինձ խփի Սաբիրին շտաբ ուղարկեցի Մուհամեդի ղիրկը։ Ձիմը նիմպես։ Այսօր գտնվում է ճաղերից այն կող հայտնի նորքի բանդայի գործով։ Գանկ մարտական խաչի ասպետ խաչիկ Ավետիսյանի կերպարին։ Խաչիկ Ավետիսյանը պատերազմը գնացել եւ երբ ուրեմն փարուխյուղում տեղաբնակները գյուղացիկ թե դਸੀਂ դուեսակ գնաս Հայաստան ինչես ուզում մեզանից էստեղ կռիվես գցում քթոնես մեզ կգնաս։ Ի պատասխան Չարենցավանից ասկերան է հացցնում փարուխյուղ իր կնոջը մի քանի ամսեկան աղջիկին։ Խաչիկը հետագայում գերի է ընկնում Խաչիկ Ավետիսյանը Քիրոաբադի բանդ, բաքվի բանդ, որից հետո նորից վերադարձ, նորից փարուխ, նորից աշկերանի պաշտպանություն, աղդամի դիմաց առնել է պետ, հետո աղդամի գրավում, Խաչիկ Ավետիսյանի եւս երկու տղաները, զավակները ծնվում են աշկերանում ահա կրվի տարիներին։ Խաչիկը մարտական, Խաչի ասպետը նաեւ մասնակցել է Շուշիի ազատագրմանը։ Հիմա ես մի փոքր դրվակել Խաչիկի պատմությանից ձեզ կպատմեմ։ Արդամից եկող վտանգը մեծ էր բայց ես չէի կարող չմասնակցել շուշիի գravmana հրամանատար նշանակեցին փոխալեն թվերից մեկին ես շուշիի գրիվը բացtornել չէի կարող արալաթի ջոկադի այդ որպես զինվոր մասնակցեցի շուշիի ազատագրմանը մեր ուղջն պշուշվա հին բերթներ կլոր բերթը մենք այդ կողմից պիտի գրոհեինք ադամամութեր կամած մոտենում էինք մի քանի ռոպեից բերթին կհասնեինք Թուրքերը չէին էլ պատկերացնում, քնած էին։ Մի 10 րոպե ուշ կրակեր մեր հռետանին ավելի ապահով կլինեին, բայց ինչպես ասում են, երկու երանի միտեղ չի լինում։ Թուրքերն արտացան, մենք դերբազ դաշտում էին, իրենց դիրքը հարմար էր, կրակում էին, մենք պատսպարվելու տեղ չունեինք։ Զախ արմունքը շամփրեց։ Ես էլ զախով եմ կրակում։ Մտածեցի, դիրքս փոխեմ։ Ուհենց այդ պահին գնդացիր կրակահերթը ոդքերս մեխեց գետին։ Փոքրիկ մի քարաբեկոր նկատեցի՝ սողալով փորձում էի հասնել դրան։ Գնդաձորդը, եթե մի 50 սանտիմետր ներքև նշան բռնել, մեշտեղից երկու կես կաներ ինձ։ Ու այդ պահին Մամเวล Ղազարյանը վեցի ալկոի Մամเวลը դեպի ինձ վազեց։ Մինչև հիմա չեմ կարողանում հասկանալ, ո՞նց այդպես դիպուկ կարողացավ ինձ սպառնացող մահացու վտանգը չզոգացնել։ Գրեթե գլխավերևումս կանգնեց ու մի կրակոց դաշնամին ճարից կախվեց։ Երկրորդ կրակոց, երկրորդ դաշնամին գլորվեց։ Արդի թվերքից երկուսը շտաբ մտեցին անկան թվերս ու հասցրեցին շտաբօգնության մեքենայով։ Ուշքիեմ եկել Երևանում։ Ստեփանակերտի հոսպիտալում աստորեն առաջին օկնությունն են ցույց տվել։ Մայիսի 9-ի առավոտյան ուղաթիրով հասցրել Երևան։ Դա դեռ ոչինչ։ Աջկերեսը զբացեմ, աչու ձախ դիակներեն։ Հասկացա, որ դիահերձանում եմ։ Ու մի երկի ծայն եմ լսում։ Գլուխս թեքեմ, տեսնեմ Միկին, ինձի հավակարը, մակնում է ու երկում։ Տերես նստեց ու բարկացած ձայնով ես կնոջը։ Ինչի էս երկում։ Այս խեղճին է որ չտեսավ, հանգուցյալը բարկացած գොරում է։ Աղեգտուր մի ձայն հանեց ու դուրս փախավ։ Ռոպեն նրանց բժիշկները ներս լցրեցին։ Ինչոր ներարկումներ արեցին, մեկ էլ աչքից բացեցի Հիվանդասենյակում։ Բարեկամ հարազատներս քեֆեինան ու։ Պարզվում է Ստեփանակերտի զոհերին ու վիրավորներին ուղարկում էին Երևան։ Իրացնիք հետո դուրս եկած չեմ լինում։ Դիմավորողներն էլ մտածում են, թե մահացել է։ Ահա այսպես։ Մեր խաչիկը այսպես հայտնում է մեդիա հերցանանում։ Եվ այսպես մեր տղերքն են։ Ես քիչ առաջ ասացի, եւ եւս մեկ անգամ ուզում եմ կրկնել։ Իրտյոք իշխանությունները Սերսարքսյանի գլխավորությամբ երբեմն մտածում են, թե ինչպես եղավ, որ այս նվիրյալ տղերքը զենք բարձրացրեցին կամ մտածեցին abstambելու մասին կամ զենք տեղափոխելու ու չգիտեմ էլի ինչերի մասին ինչպես եղավ բացառությամբ այս պահին Սամվել Բաբայանի, ում པ་ստաբանի հայտարարությունը չհավատալու հիմքեր ունենք, բարձր ու մի որ ինչ որ մեկն է հիմա այս պահին ցուցմունքով, ցուցմունքը եթե իալ կերպը անջում թե ես կարծում եմ, որ այդ իգլան Սամվել Բաբայանի հրահանգով էին բերում Ես էլ կարծում եմ, որ ինչ որ մեկը ավանակի մեկն է, արդյոք պիտի դրա վրա ավանակի ականջներ դնեն։ Էդպես չի լինում, բայց կարծելով այսօր այս պահին մարդիկ ձերբակալված են։ Ուզում եմ ավարտել, ուզում եմ եւս մեկ անգամ շնորհավորել մեր բոլոր ազատամարտիկների, մեր բոլոր ճշմարիտ ազնիվ տարինքին եւ ասել ձեզ թե ինչ է տեղի ունեցել եւ ինչու են մեր եղաները այս պահին բանտերում։ Ուրեմն հիշենք հայտնել ժողովրդական խոսքը։ Երբ նախիրը գնում է արջևում գնում են առողջ կենդանիները ծռան մոզինները հիվանդոտ տկար գալիս են հետևից հետ դարձի ճանապարի այդ հիվանդոտ արարածները հայտնվում են առաջի դիրքերում եւ քաղկարում են առաջի մարդկանց ահա ինչու այսօր իշխանության ռեկին հայտնվել են այդ հիվանդոտները ովքեր եւ հոգով եւ մարմնով հիվանդ են անառողջ են երկիր չկա նրանից սրտում եւ ահա ինչու ազնիվ տղվար կրված տղաներ առաջնագзви տղաները այս պահին գտնվում են բանտերում եւ այսպես այսօր այսքանով ուզում եմ ավարտել իսկ հս քորցեցի քիչ թե շատ ձեզ ներկայացնել մարտական ծղերքի ամողջովին հնարավոր չէ ներկայացնել մեր ծղերքի կյանքացությունները անցած մարտական օրիները մի բան հաստատ է երբ Սամվել Բաբայանը եւ միուսները ինչպես յոգորդնի ասում թփով կտոր էին Այսօրվա իշխողները կարկատանացուել չէին։ Կապրենք կտեսնենք ժամանակը ցույց կտա երբեք, ինչպես ասում են, պայծառ արևը ամեն կեղտ արավության ջրի երեսի հանելու լույս աշխարհը հանելու։ Հետ առաջ բոլոր այս հանգամանքները, այս կեղծ բաները կբարձվեն եւ մենք կունենանք մեր այն երկիրը որ երازել են մեր տղերքը որ երازել են մեր հրաբլուրում پارکած տղերքը եւ որ երازում են մեր արժանապատիվ քաղաքացիները բոլորի տոնը շնորհավոր